Արտաս Հետևյանը, պարոն Մանուկյան, նոյեմբերին ինձ սկսած պարոն Հազինյանը ինձ մեզ բոլորիս քաղաքացական պայմանագիր կուսակցության ներկայացուցիչներին բազմաթիվ անձնական վիրավորանքներ հասցրել անհիմն անպատասխանատու արտահայտությունները թույլ տվել մեր հասցին։ Արտաս Հետևյանն է եւ ամենավին հրետորական չի։ Դուք իմ տեղը լինեիք, պարոն Հազինյանին կընտրեիք։ Այդ ուզում եմ մի քիչ ավելի հանգամանալից ասել։ Նախ բոլոր ազգային ժողովի այդ ժամանակ պատգամավորների քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամների ուղղված ձեր ասած վիրավորական արտահայտություններ ուղղված չեղել։ Կոնկրետ եղել է ան մարդ Հայաստանի Հանրապետության վարչապետի պաշտոնը զբաղեցնով, որ գտնվել է քննադատության եւ դատապարտման թիրախում։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, սկզբունքի հարց է, մոտեցման հարց է։ Ես լինեի ձեր տեղը չէի ընտրի։ Շնորհակալություն անկեղծ, անկեղծ տեսակետի համար, դուք ինչպես միշտ անկեղծ եք։ Մի հավելում միայն անում, ի նկատի ունեցեք, որ տվյալ դեպքում ոչ թե համամասնության կամ համաձայնության, ստվերային համաձայնության արդյունքում է, որ հանձնաժողովի նախագահի տեղակալ է ընտրում, այլ օրենսդրությամբ նախատեսված այդ իրավական կարգը։ Մենք դա շատ լավ գիտենք եւ դրա համար էլ քննարկում ենք։ Հակառակ դեպքում այս քննարկումն էլ լինի Դոնթի Բանաձևը, դա կոնսենսուս հաստատող համակարգ է եւ լավ կլիներ, որ այդ Դոնթի Բանաձևի այդ դրամաբանությունը զգայենք մյուս հանձնաժողովների նախագահների տեղակալների ընտրության ժամանակ եւս։ Դա միայն իշխող ուժի, պարոն Մարուկյան, ավարտեմ, իշխող ուժի մենակ մնաշնորհի չի, դա նաև ընդհանուր ուժի կոնսենսուսի գիտակցման մենաշնորհ բանա։ Կարծում եմ, որ դուք իմ հետ համաձայն եք։ Շատ լավ։